Այդ բոլորին այս տեսանյութում լուսնային 11-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 18-ին ժամը 14:09-ից մինչև ապրիլի 19-ը ժամը 15:27։ Ապրիլի 18-ին մենք ունենք լուսնի կանգնած դիրք, ցերեկը ժամը 16:02-ից մինչև 18:10։ Այդ ընթացքում ոչ մի կարևոր գործեր փորձեք չսկսել։ Օրվա գույնն են դեղինը, կապույտը եւ երկնագույնը։ Օրվա քարերն են գրակային օպալը, գեմատիտը եւ սերդոլիկը։ Օրվա կարգախոսն է, սա արկածների ժամանակը չէ։ Իսկ օրվա խորհրդանիշը դա հրեսուրն է, թագը եւ ողնաշարը։ Թաքնված խորհրդանիշը դա լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթի Մինոտավրոսին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքները ձեզ վրա աշխատելու եւ ձեր մեջ եղած մութ չար հակումը հաղթահարելու համար։ 11-րդ լուսնային օրը մարդը ցույց է տալիս իր իսկական դեմքն ու էությունը։ Այսօր դժվար է ինչ-որ բան թաքցնել եւ թաքնվել նաեւ դիմակի տակ։ Մարդիկ, ովքեր չունեն հստակ ծրագիր կամ նպատակ, կարող են տարվել տարբեր ուղություններով, այնպես որ դուք ինքներդ պետք է վերահսկեք եւ կառավարեք այս էներգիան եւ թույլ չտաք, որ այն վերահսկի ձեզ։ Մահվան վախի եւ անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օրն է։ Մարդիկ համակվում են մահվան վախից, դա կախված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը։ Հարուստները իհարկե վախենում են սնանկանալ, կորցնել հարստությունը եւ մնալ առանց ապրոստի միջոցի։ Այսօր կարող եք լինել կռվի հրահրողը։ Հղիություն եւ բեղնավորում։ Եթե այսօր հղիանաք, ապա կարող է ծնվել տղա, այլ ոչ թե աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք ամսվա բարենպաստ եւ անբարենպաստ օրերի տեսանյութը։ Այսօրը բեղնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր մարդ։ Մարտիկ բնությամբ նա օշտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է սովորեսնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն, ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են եւ գրեթե անկանխատեսելի, բայց նրանց ճակատագրի վրա կա նաեւ լուսնի բացասական ազդեցությունը։ Նրանք հակված են վնասվածքների, հաճախ կարող են աղետի ենթարկվել։ Սանրվածքներ։ Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրվածք անել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տանից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ-ով, գոնե 1 թելով։ Մազերի ներկում, եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների եւ ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բարենպաստ օր է ցանկացած տնային գործերի համար։ Եթե սկսել եք բնակարանի վերանորոգում կամ շինարարության փուլում եք, ապա այսօր հեշտությամբ կարող եք ավարտել կամ կրկնակի գործանել։ Բիզնես եւ աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդություն սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուկից կամ մի պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է շատ։ Այսօր ավելի վճռական աշխատեք եւ համառորեն, եւ ավարտին հասցրեք ձեր բոլոր սկսած գործերը։ Նաեւ կարող եք հովանավորներ փնտրել, եթե դրա կարիքն իհարկե ունեք։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այսօրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված եւ պատրաստված է։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ վարել։ Եթե հաջողության չնչին կասկած ունեք, ապա ավելի լավ է չսկսել նոր գործեր։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է շինարարության համար, բայց այն պայմանով, որ համոզված լինեք ավարտին եք հասցնելու սկսածը, հակառակ դեպքում այն չպետք է սկսեք։ Սկսնակ քաղաքական գործիչների համար այս ժամանակը նույնպես շատ բարենպաստ է։ Այսօր ողնաշարն ամենազգայունն ու խոցելին է։ Ուշադիր եղեք կտրող եւ դանակահարող առարկաներ օգտագործելիս։ Օրը բարենպաստ է բրոնխների եւ վերին շնչուղիների բուժման համար։ Անձնական կյանք։
Հիանալի օր է ռոմանտիկայի և մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Բայց 11-րդ լուսնային օրը ամուսնության համար համարվում են բարենպաստ, բայց միայն այն զույգերի համար, ովքեր ունեն լիակատար ներդաշնակություն իրենց հարաբերություններում։ Բայց եթե վստահ չեք ձեր զգացմունքների վրա կամ ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա, ապա այս ժամանակահատվածում չպետք է ամուսնանաք։ Ողբերգական հետևանքներից խուսափելու համար այսօր ավելի լավ է հարսանիք չանել։ Էզոտերիզմ. Եթե լուսնային 11-րդ օրը ծակող և կտրող առարկաներ, պատառաքաղներ, դանակներ, մկրատ, ասեղ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկեն։ Միայն ոմանք կարող են իրականանալ։ Երազները, որոնք կտեսնեք լուսաբացից առաջ, պետք է դրանք լավ ուսումնասիրել։ Այդ երազները ամսի 18-ի գիշերը տեսած երազների մասին է խոսքը։ Այգեգործություն, այսօր ամենալավ բանը վառելափայտ հավաքելն ու ավելի վաղ սկսած շինարարությունը շարունակելն է, ինչպես նաև նախորդ օրը սկսված այլ բաները, խորուրդ չի տրվում բույսեր տնկել։ Եվ իհարկե ավելորդ ճյուղերի կտրումը տեղափոխեք մեկ այլ օր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը՝ աշխատանքային նախագծերի ավարտ, առօրյա ռեժիմ և տնային գործեր, հաղորդակցություն ընտանիքի անդամների հետ, հանգիստ զբոսանք և հանգստություն։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ նոր ծանոթություններից, ֆինանսական գործարքներից, պարտք տալ և վերցնելուց, նաև ռիսկային նախագծերից։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է, Յուպիտերը մեզ տալիս է այն ամեն ինչ, որ ձեզ հետ կատարվում, այն ինչ, որ կստեղծեք, ոնց որ կրկնապատկում է, հազարապատկում է։ Յուպիտերը տալիս է վստահություն ձեզ, որպեսզի կարողանաք ավարտին հասնել ձեր բոլոր գործերը։ Եվ յուրաքանչյուր որոշում և իրադարձություն լցնում է խորը իմաստով։ Կատարյալ օր է, ինքնազարգացման, կարիերայի, ճնշող ամեն ինչից ազատվելու և ձեզ վաղուց հետաքրքրող հարցերի պատասխանները գտնելու համար։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։